А гиринерис, тикнаги в паранайк. Эс арсуме ничуенк менг хравирел айс мичосарума еркушапти анхармар жамин ашхатанкайн жамин таснамекин уис капес тесек шинарарутюне ерехане хецанивнерен кшум джурен хмум ашхатанкайн уре воровэтэв са ашхатанк е менг хравирум менг зэс ашхателу миасин. Մենք խնդրել ենք, որ մեր համախոհները կանգնեն այս աստիճանների վրա, ոչ թե մեր ետևից, այլ մեզ հետ միասին, որովհետև մենք դիմում ենք ոչ միայն հայ ժողովրդին, մենք հայ ժողովրդի անունից ուզում ենք դիմել աշխարհին. Այդքան շատ մարդիկ են խոսում ժողովրդի անունից, անգամ Մոսկվայից, Բաքվից են համարձակվում խոսել հայ ժողովրդի անունից. Ինչ ենք մենք ուզում այսօր? Մենք ուզում ենք, որ հայ ժողովուրդը խոսի։ Մենք խնդրում ենք ձեզ օգնել մեզ ձայն տալ այս պետության գլխավոր տիրոջը, հայ ժողովրդին։ Մենք հրավիրել ենք ձեզ Եվրոպայի հրապարակ կոչվող այս փոքրիկ տեղը, որը մոտավորապես 1000 քառակուսի մետր է։ Միասին մենք կդլայնենք այդ տարածքը, կհասցնենք այն առնվազն 29,000 և ավել քառակուսի կիլոմետր, որովհետև Հայաստանը Եվրոպա է, որովհետև Հայաստանը Եվրոպայի գլխավոր սյուներից մեկն է, միշտ այդպես է եղել, հազարավոր տարիներ է այդպես եղել, և հիմա, երբ ողջ աշխարհը և Եվրոպան նայում են մեզ, մենք ընդամենը պետք է հաստատենք դա, այո, Հայաստանը Եվրոպա է, եկեք ասենք դա միասին, ասենք դա հանրաքվեով, որը մենք պայմանականորեն անվանում ենք Եվրոքվե։ Եվրոքվե անուն ազատության և անկախության, անուն զարգացման և բարգավաճման, բայց կա մի յուրահատկություն, որովհետև Եվրոպան ոչ միայն ազատություն է, արդարություն է, զարգացում, այլ նաև անվտանգություն։ Ինչու մենք վստահ ենք, որ ցանկացած յուրաքանչյուր հայ ընտանիք, յուրաքանչյուր հայ կինը կքվեարկի հանուն Հայաստանի Եվրոպայի կազմում, որովհետև դա է մեր երկրի, մեր պետության, մեր ընտանիքների, մեր երեխաների անվտանգությունը, ազատությունը, բարգավաճումը, զարգացումը, դա է Հայաստանի ապագան։ Եկեք աշխատենք միասին, այս երկու շաբթի օրվանից սկսած մեկնարկում է մի գործընթաց, որը մենք կավարտենք այն պահին, երբ մեր թշնամիները, ախոյանները փորձելու են հերթական անգամ խարխլել հայոց պետականությունը, հերթական խռովության, հեղաշրջման փորձ են անելու աշնանը, ինչու շատ կարևոր է չսպասել, մինչև արթնանան և արձակուրդից վերադառնան նրանք, ովքեր համարում են հնարավոր հիմա հանգստանալ։ Մենք չենք հանգստանալու և ձեզ էլ հանգիստ չենք տալու, եկեք աշխատենք միասին, որ հետո քրտինքը սրբելով մեր ճակատից ասենք մեր երեխաներին, մեր թոռներին, մենք արեցինք մեր աշխատանքը, ապրեք, շնորհակալություն։